Ինները։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես էլ կարճ ասեմ, իմ կարծիքով շատ նորմալ գործընթաց է, որը լրիվ տեղավորվում է հետօրենսդրական մոնիտորինգի շրջանակներում, այսինքն մենք սա պիտի այսպես տեմպես մենք էլ անենք որպես ազգային ժողովի պատգամավորներ, ընդունված օրենքները, մանավանդ եթե դրանք մի քանի տարի աշխատել են, մի հատ հասկանանք դրանք իրանց էֆեկտը ունեցել են, թե չի ունեցել, և հատկապես, որ այս դեպքում մենք մի անգամ նիստը հետաձգեցինք և տնտեսվարողներից կարծիքների ենք սպասում և որևէ արձագանք չենք ունեցել, կարելի է ենթադրել, որ այս համակարգը տնտեսվարողների համար այդքան էլ հետաքրքիր չի եղել կամ մեղմ ասած ընդհանրապես հետաքրքիր չի եղել։ Արտոնությունների չեղարկման մասին և մրցակցային միջավայրի մասին, եթե խոսում ենք, պիտի հիշենք, որ մենք վերջին շրջանում ներդրումների ներգրավման և մրցակցային միջավայրի բարելավման համար բազում ծրագրեր ենք կյանքի կոչել, որոնցից մի մասը դեռ ընթացքում են, տնտեսության արդիականացման ծրագիր, որի ընթացքում սարքավորումների գնման դեպքում տոկոսներ են սուբսիդավորվում, բարդ ապրանքների արտադրության ներդրումների աջակցության ծրագիր, որտեղ 35% ներդրումների հետ է վերադառնում, այսպես կարող ենք թվարկել, ինչ վերաբերում է արագացված ամորտիզացիային, դա տարածված գործիքներից մեկն է, բայց որը կիրառման իմ կարծիքով բավականին կարճ էֆեկտ ունի և դա հիմնականում հակաճգնաժամային գործիք է որպես կիրառում։ Կովիդի ժամանակ նման նախաձեռնությամբ ես եմ հանդես եկել, կարող եւ ընդունել ենք այդ օրենքը, մեկ տարի արագացված ամորտիզացիայի մեխանիզմը գործում էր, այդ պահին այդ մեխանիզմը թույլ է տալիս ընկերություններին ծախսերը գրանցել և ավելի քիչ շահութահարկ վճարել, բայց հետագա տարիների համար դա նույն ընկերությունների համար լրացուցիչ բեռադառնում են, այնպես որ ես էլ եմ քննարկել ենթակահարց, բայց այնպես չի, որ դա տենց միանշանակ պատասխան ունի։ Եվ հաշվի առնելով, որ մենք էլ ենք կրկնում բիզնեսի կողմից այս առումով որևէ առաջարկ չենք ստացել, քոչ եմ անում դրական եզակացություն տալ նախագծին ու ասենք հաջորդ հարցերին։ Պարոն Պողոսյան, թե ամփոփելու կարիք ունեք, խնդրեմ։ Շնորհակալություն քննարկման համար, հետաքրքիր քննարկման համար, ավելացնելու բան առանձնապես չկա, պարոն Թունյան, և կրկին ուզում եմ վերահաստատել, որ մենք շատ խնամքով ու զգուշությամբ ենք վերաբերվել այս նախաձեռնությանը, որպեսզի հանկարծ սխալ ազդակ չտանք գործարարշրջանակներին, բայց միևնույն ժամանակ մենք չենք ուզում ուղղակի ձևական ինչ-որ հերթական արտոնությունը պահպանել օրենսգրքում այն պարագայում, երբ մենք հայտարել ենք հարկման բազան ընդլայնելու, հանրային ռեսուրսները մոբիլիզացնելու և հանրօգուտ ու առաջնահերթ նպատակներով ծախսելու քաղաքականություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ըստ այդմ նախագիծը դնում ենք քվեարկության, ովքեր են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագծին, կողմ դեմ, ձեռնպա։ Նախագիծը ընդունված է, հարակ ձեկուցող Նարեկ Արամանյան կլինի։ Մենք անցնենք հարկային օրենսգրքում հաջորդ փոփոխությանը, լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծին, մի րոպե, գող նախագիծներ։